Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում կայացավ Վիլյամ Սարոյանի «Հեյ, ով կա» ստեղծագործության հիման վրա բեմադրված ներկայացման պրեմիերան։ Լեբլեցուն դահլիճ, բազմատար ամբող, սակայն միանման բուրըն ծափահարություններ Վանաձորի վաստակաշատ դերասանուհի, ռեժիսոր, մանկավարժ Սոֆա Սողոմոնյանին։ Ներկայացումը նվիրվեց դերասանուհու 60-ամյակին։ Թվականից դերասանուհին զարդարել է այս թատրոնի բեմը, մարմնավորել երկու տասնյակից ավելի կեշպարներ, մասնակցել մոտ մեկ տասնյակ բեմադրության։ Նրա մարդ և դերասան կեշպարների դրսևորած արժանիքների մասին խոսվեց անընդհատ, շնորհավորանքի և փառաբանման խոսքերը չէին զիջում միմյանց, չէին դադարում նաև նվերները ի նշան հարգանքի և վաստակի գնահատման։ Ինչպես յուրաքանչյուր արվեստագետի, այնպես էլ Սոֆա Սողոմոնյանի համար ամենաբարձր գնահատականը հանդիսատեսի ծափահարությունն ու հանրության ժպտերես բարևներն են։ Մեր հանդիսատես աշխարհի ամենալավ հանդիսատեսն է։ Ես չգիտեմ, ես այդ ոնց խոնարհվեմ, ես խոնարհվում եմ ձեր առաջ, շնորհակալ եմ։ Ադրինե Մխոյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։